Ուսուցիչը քիմիայի կամ ֆիզիայի տաս գսկսի դալ չափահաս համալսարաններուն եւ հետո անագն գալի գուկա որ այս աշակերտները դակավին այպենքի մեջ են կիներ իրենց ինչպես պիտի շարունակեն դալ ֆիզիկայի կամ քիմիայի եւ որ մեկը դակավին հավատամքը չի կիներ հավատքի սկս ամենը բարս բաները չի կիներ Անոր մենք ինչպես պիտի նստենք եւ աստվածաբանություն խոսենք։ Գսե ես ըստ երևույթին պետք է ցեզի դակավին սորվեցնեմ հավատքի սկզբունքները, այսինքն մենք այպենքի մի պետք է երթանք։ Աստուծո պատգամներուն առաջին սկզբունքներուն գարոդիկ։ Կանզի դուք գաթի գարոդիկ ոչ թե հաստատուն գերագուրի այսինքն գսե արաքյալը գտեսնեմ որ դուն դագավին թյուրում բաներու գարիկ ունիք այսինքն ձանր գերագուրներու գարիկ չունիք այսինքն գան կարոզներ սիրեիներ որոնք թյուրում կարոզներ են հասկնալու համար բայց գան կարոզներ որոնք քիչը աստվածաբանություն մեջ գա խորի մաստ բաներ կան մեջը անոնք այսինքն քիչը ավելի կարծր գերագորներ են այսին այսօր մեր ունտիրներում մեջ գոնե անոնք որոնք վերջին 1-2 տարի մեզի հետևեցան անընդունելի է որ իրենք դագավին գատնգեր մանուկներ լինեն ես կգարձեմ որ բոլորս այս սահմանը կամ այս տարիքը անցանք Անոր գատնգեր է, ուրեմն ինքը փորձարություն չունի գյանքի մեջ։ Երեխայի նման։ Սակայն գսե, այնոր գատնգեր է, արդարության խոսքին անհմուտ է, որովհետև դղա է։ Բայց հաստատուն գերագուրը չափահասներու համար է, որոնց սկայերանքները սովորությամբ, այսինքն վարժությամբ, վարժված են բարին ու չարը զանազանել։ Երկու դարիքի մասին գխոսի, կամ երկու հասակներու մասին գխոսի։ Սկսպնակներ, որոնց դղագը գոչ է, և չապահասները, որոնք ունին զանազանելու բարին և չարը զանազանելու վարժությունը կամ սկայերանքը եւ ասոր մասին է որ մենք պիտի խոսենք զանազանել աստուծո ցայնը զանազանել թե ինչպես կլսենք եւ հարցը այսօր որը գհղի ինձ ինքը մեզի բոս արաքյալի միջոցով մենք չափահասներ ենք կամ դագավին դղաներ ենք մենք ունինք զանազանությունը այդ կամ թե փոքր մանր մունր բաներու մեջ մեկ կրնանք շշկրվիլ, շվարիլ, գործընցնել, հուսահատիլ, հերանալ հավատքեն եւ այլն։ Եվ շատ կարևոր է սիրեիներ այս կետը, այսինքն մեկը, եւ որ գլսե աստուծո ցայնը, չի կրնար զանազանել, չի կրնար գողմորոշվիլ, թե ինչ պետք է անի։ դղաներու բարակային անչափահաս հասկնալի է բայց ինչպեսի չափահասներու բարակային եւ որ դու գլսես աստուծո ցայնը եւ չես կրնար գողմնորոշվել դա ամոթանք է